Ողջույն բոլորին, շատ ուրախ եմ, որ միացաք իմ ալիքին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվեմ իմ դատարկ տարաներով Ֆաբերլիկից։ Այսքան հավաքվել է, սիրելիներս։ Կխոսենք, կներկայացնեմ, որն եմ ես օգտագործել մեծ հաճույքով, որը էլ չեմ օգտագործի, մի խոսքով կքննարկենք և կտեսնենք։ Դե ինչ, սկսենք, սկսենք լվացքի փոշուց։ Սույուն կորեական ֆիրմա է, ունիվերսալ լվացքի փոշի է, նախատեսված է գունավոր, սպիտակ և վառ գույների համար, ծավալը 800 միլիգրամ, ներողություն, արտիկուլը 30011, ինքը շատ լավն է, մի թեթև ինքը բույր ունի, շատ անուշ բույր ունի, նախատեսված է 23 լվացքի համար։ Ես օգտագործել եմ, շատ գոհ եմ, շատ, շատ, շատ գոհ եմ։ Սպիտակ հագուստը, այնտեղ կան, չէ, որ սպիտակ հագուստը մի քիչ շատ ես լվանում, մի քիչ դեղնում է, դեղնագույն, դեղին հետքեր է վրան մի քիչ մնում։ Դա շատ լավ մաքրում է, միջելուց ասեմ, և գունավոր հագուստներին տալիս է թարմություն, նոր տեսք, չգիտեմ, դա իմ կարծիքով։ Ես օգտագործել եմ, ես տեսել եմ, որն է լավը, որը վատը, ես կգնեմ, այսինքն գնել եմ, նորից պատվիրել եմ, նույնից, այնտեղ կա նաև գունավոր հագուստի համար, որը նախատեսված է մուգ գույների, սև գույների, կանաչ գույների, խոսքով երկու տեսակի է, ունիվերսալ և գունավոր։ Ես վերցրեցի ունիվերսալը, որ սպիտակին է գնա, գունավորին է գնա, մի խոսքով ամեն ինչին գնա։ Շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ, որ այսպիսի ապրանքներ են արտադրում։ Շատ գոհ եմ, կգնեմ նորից, էլի կպատվիրեմ, մի խոսքով շատ լավն է։ Այս անգամ զեղչեր էր գնում, դրա համար երկու հատ եմ վերցրել։ Հաջորդը գիշերային միջադիրներ է, փաթեթում ներառված է 7 հատ, առանձին ինքը փաթեթավորված է, շատ լավն է, էլ չեմ խոսի, որովհետև չգիտեմ ես իմ քանի անգամ եմ խոսել, արտիկուլ 11 295, մշտական գնում է, մշտական իմ ձեռքի տակ կա, այսպես տնենք, որ լավ երևա։ Մի խոսքով ընտիր է նորից, նույն ֆիրման է, կորեական Սույուն ֆիրման է, սա մածուկ է, մուս մածուկ է, որը նախատեսված է ջեռոցների, գազօջախների, մակերեսների, չգիտեմ, էլ ինչ ասեմ, վաննաների, զուգարանը կոնկերը դաժե մաքրել եմ, հատակը, կաֆել, մետլախ, չգիտեմ, մի խոսքով շարքը կարող ես լրիվ թվարկել։ Կաթսաներն եմ մաքրել, թավաներն եմ մաքրել, մի խոսքով ընտիր բան է, ընտիր, այսպիսի ինքը ամանով է, շատ լավն է, նորից կպատվիրեմ, ծավալը 200 միլիգրամ է, արտիկուլ 30033, շատ լավն է, աղջիկներ ջան, գնեք, փորձեք, սա ես գնել էի առաջի անգամ, անկեղծ ասած։ Ի դեպ նշեմ, որ շատ մարդիկ կան, որ հարցնում են ժամկետների վերաբերյալ։ Հարգելիներս, բոլորի ժամկետները Ֆաբերլիկ ընկերության մեջ նորմալ է, մենք ժամկետն անց ապրանքներ չունենք ընդհանրապես։ Այնտեղ կան, որ ժամկետն անց ապրանքները մենք ներկայացնում ենք առանձին, այսինքն, որը որ մոտ է ժամկետին, դա վաճառում ենք առանձին ու էժան գնով, ակցիայի տակ։ Իսկ նման խնդիր մենք ընդհանրապես չենք ունեցել, որ ժամկետն անց է, փճացած է եկել, չգիտեմ ինչ ձևի է եկել ապրանքը, ոչ մի նման խնդիր մենք չունենք։ Հաջորդը դա հարցնում էին բոլորը, ես որոշեցի, որ անդրադառնամ այդ հարցին։ Հաջորդը սա երկկողմանի սպունգ է, նախատեսված է սպասքը լվանալու համար, արտիկուլը 910 434։ Ինքը շատ լավն է, շատ իմ ամենօրվա ձեռքի տակ ձեռքի տակ միշտ կա, իմ ձեռքի տակ։ գազօջախներն եմ մաքրում սրանով, մաքրում եմ, լվանում եմ ամանները, մի խոսքով շատ լավ սպունգ է։ Ես նորից եմ պատվիրել, եթե չեք տեսել, ես ունեմ Faberlic-ի պատվերներ առաջի կատալոգից, նայեք եւ կտեսնեք։ Այնտեղ ես երկու հատ էի պատվիրել, քանի որ ակցիա էր գնում, պատվիրեցի երկու հատը։ Հաջորդը սա հեղուկ օճառ է խոհանոցի հոտերը վերացնելու համար։ 5-ը մեկում, ծավալը 300 մլ, արտիկուլ 30 210, թավշյա խոլորձն եմ ես վերցրել, ինքը շատ լավ բույր ունի, աղջիկներ ջան, սա ես օգտագործում եմ եւ խոհանոցում, եւ լոգարանում, շատ լավ ինքը ես ամենտեղ օգտագործում եմ, այնպես չի որ նախատեսված է խոհանոցի համար, պետք է խոհանոցում օգտագործեմ, ոչ։ Ես օգտագործում եմ ամենտեղ։ Հաջորդը ուլտրակոնդիցիոներ է սպիտակեղենի համար, 3-ը մեկում, նախատեսված է 30 լվացքի համար, իմ մշտական ձեռքի տակի կոնդիցիոներն է, այսպես ասած, ծավալը 500 մլ, արտիկուլ 30 857, շատ լավ բույր ունի, անգամ, օй, շատ լավ բույրը մնացել է, ինքը սպիտակ կաթի գույնի հեղուկ է, ջրիկ հեղուկ է, նախատեսված է բոլոր սպիտակեղենի համար, թե գունավոր եւ թե սպիտակ լվացքի համար է նախատեսված, չգիտեմ ինչպես անեմ, որ բոլոր ապրանքներից երևա։ Մի խոսքով շատ լավն է, պատվիրել եմ էլի ու էլի, ու էլի կպատվիրեմ, չեմ փոխի իմ կոնդիցիոները։ Հաջորդը սա ատամի մածուկ է, 100 մլ է ծավալը, 29-27 արտիկուլով, ես վերցրել էի Ժիվիցը, եթե չեմ սխալվում, դեղաբույսերով, չէ, ներողություն, կոնի կոնով եղևնու, մի րոպե, հիմա ես ձեզ ասեմ, свежесть дыхания։ Մի խոսքով, այս կոնի վերաբերյալ է, ինքը կանաչ գույնի մածուկ է, չգիտեմ երևում է թե չէ։ Շատ լավն է, պատվիրել եմ էլի, նորից կպատվիրեմ։ Ես ատամի մածուկների հետ խնդիր չունեմ, շատ լավն է։ Հաջորդը սա իմ սպասք լվանալու հեղուկն է, 1, 2, 3։ Այսպես 3 հատ, այսպես անենք, որ լավ երևա, հա։ 3 հատ է, սոդա ազդեցությամբ, շատ լավն է։ Մշտական իմ սպասք լվանալուց գելն է, ես չեմ փոխի։ Նախատեսված է 0+, այսինքն երեխաների համար էլ է նախատեսված, երեխաների սպասքի համար էլ է նախատեսված։ 30,067 արտիկուլով, ծավալը 500 մլ, ինքը կանաչավուն պինդ հեղուկ է, մի խոսքով շատ լավն է, ես գոհ եմ, ես շատ գոհ եմ։ Հաջորդը սա ցողաշիթ հոտազերծիչ է, նախատեսված է տղամարդկանց համար, արտիկուլը 0577, ծավալը 150 մլ, շատ լավն է, ամուսինս հավանեց։ Կգնենք նորից, էլի կպատվիրենք, առաջի անգամ է նույնիսկ պատվիրում էս բույրից, ինքը հավանեց։ Մի խոսքով սա բազմաֆունկցիոնալ բալզամ է երեխաների և մայրիկների համար, 0+, 50 մլ է, արտիկուլը 3365։ Երեխեք, ինքը շատ լավն է, ինքը սպիտակ, չկա մեջը, անհոտ, պինդ, թթվասնի խտությունից էլ պինդ կրեմ է, քսուկ է։ Ես սա օգտագործում եմ տղայիս կարմրած հատվածների, գրգռված հատվածների համար։ Ես սա օգտագործել եմ իր դեմքին, ամբողջ մաշկին, ամբողջ մարմնին եմ օգտագործել, նույնիսկ կարող եք տակդիրի տակ քսել, եթե տակդիրը փոխելուց հետո կան կարմրություն, գրգռվածություն, երեխաների մաշկը, երեխաներ կան, որ իրենց մաշկը նուրբ է այդ տարիքի համեմատ։ Մի խոսքով, ես սա բազմաֆունկցիոնալ եմ օգտագործել, ինչպես որ գրված է իրա վրա, բազմաֆունկցիոնալ քսուկ։ Ումո ֆիրման, իմ շատ սիրելի Ումո ֆիրման է, ես միշտ գնում եմ Ումո ֆիրմայից ամեն ինչ, ինչը նախատեսված է երեխաների համար, ես միշտ օգտագործում եմ։ Սիրելիներս, այսքան էր իմ դատարկ տարանները, հուսով եմ, որ հավանեցիք իմ տեսանյութը, հուսով եմ, որ ձեզ ինչ-որ մի բանով օգնեցի։ Եթե ինչ-որ հարցեր կամ քննարկումներ կամ ինչու չէ նաև պատվերներ, գրանցումներ ուզում եք կատարել, գրեք մեկնաբանությունում, սիրով կօգնեմ ձեզ, սիրով կքննարկենք, կառաջարկեմ ինչ որ գնել եմ, ինչ որ իմ համար, ինձ համար շատ լավ է։ Դեռ ինձ չի հանդիպել այդպիսի մի ապրանք Ֆաբերլիկում, որ ես դժգոհ մնամ։ Միգուցե կա, բայց ինձ չի հանդիպել։ Մի խոսքով, այսքանն էր իմ դատարկ տարանները, շատ շնորհակալ եմ, գրանցվեք, սեղմեք զանգակի կոճակը, հավանեք իմ տեսանյութս, որ բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը, էլի պատվերներ ունեմ Ֆաբերլիկից։ Մի խոսքով, այսքանը, ձեզ բարի օր բոլորին, առայժմ պաչիկներ ու սրտիկներ, մնաք բարով։